Ես եմ մարդը չեմ, ում կարելի արհամարել։ Ես էլ եմ մարդը չեմ, ով կարող է քեզ արհամարի։ Դե լավ, որ այդպես է։ Դուրս եմ գալի ու բարձրանում եմ փոխվեմ։ Ուր ես գնում։ Իմ այսօրվա պարագայում երկու տեղ կա գնալու։ Մեկ գերեզմանոց, մեկ էլ հայրական տուն։ Ու ստացվում ա մի բան։ Հասնում ես ուզածիդ։ Որ այսպես շարունակեմ, կարծում եմ կհասնեմ։ Դե, որ գնալու լինես, ինձ տեղյակ բայ։ Հիմա էլ հենց ուզում եմ գնամ։ Նորից գերեզմաններ։ Չէ, հայրական տուն։ Գնամ ենտեղ, որ իմ անծանոթ ծանոթներին հանկարծակի բերեմ։ Չի հասկացա։ Ուզում հասկանամ, հետ ով է գալի մորս գերեզմանին։ Արդյոք մեր տուն գնացողը նույն մարդն ա, թե էլի բարեկամներ ունենք։ Ես էլ եմ գալիս։ Իմաստը։ Հենց այնպես, պարզապես ցանկություն կա։ Ինչ, բոլորին հեռու ես պահում քո անձնականից, այդ թվում և ինձ։ Չէ, չկա տես բան, խնդրեմ, եթե ուզում ես, ցանկություն ունես, ես պրոբլեմ չեմ տեսնում։ Ուղղակի պետք է ասեմ, որ այնտեղ բան չունեմ անելու ու չեմ ուզում քո մոտ անլուրջ մարդու տպավորություն թողնեմ, գնալու եմ այնտեղ ու սպասեմ։ Պարզը, ես քեզ հասկացա ու էլի մի անգամ ասում եմ, ես գալու եմ քեզ հետ։ Խնդիր չեմ տեսնում։ Հա, գնանք, ճանապարհին էլ կպատմեմ իմ ու ընկերուհուդ հոր հանդիպման մասին։